Բարև ձեզ հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ, մեդիա կենտրոնը այսօր կանցկացնի քննարկում պայքար անանուն աղբյուրների թե մամուլի ազատության դեմ թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Արթուր Հովհաննիսյան, Հայկ Կոնջորյան, Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավորներ, Բորիս Նավասարդյան, Երևանի մամուլի ակումբի նախագահ, Շուշան Դոյդոյան, Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ եւ Հարություն Ծատրյան, ԵՊՀ դասախոս փաստերի ստուգման մասնագետ։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես Իմ քայլը խմբակցության մի խումբ պատգամավորներ առաջարկում է զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություններ կատարել եւ առաջարկում է մասնավորապես օրենքի 3-րդ հոդվածը լրացնել նոր դրույթներով, որոնց համաձայն կհստակեցվեն մի շարք հասկացություններ, այդ թվում անանուն աղբյուրը։ Իհարկե, 3-րդ հոդվածը այլ դրույթներով եւս առաջարկ է արվում լրացնել, դրանց քննարկման ընթացքում կանդրադառնանք, սակայն քննարկումը սկսենք անանուն աղբյուրներ եզրույթից։ Պարոն Հովհաննիսյան, սկսենք ձեզանից քննարկումը, որպես նախագծի հեղինակ, խնդրեմ ներկայացրեք ինչու որոշեցիք այս նախագծով հանդես գալ հիմա, որն է նպատակը, եւ ես փոքրիկ մեջբերում կատարեմ նախագծից, խոսքի ազատության սահմանափակման համատեքստում հարկ է արձանագրել, որ անհայտ ծագումնաբանությամբ աղբյուրների տարածումը դրանց հղում կատարելու միջոցով կարող է առաջացնել ազգային անվտանգությանը սպառնացող ռիսկեր։ Խնդրեմ նշեք նաև ինչ ռիսկերի մասին է մասնավորապես խոսքը։ Շնորհակալություն։ Նախ իհարկե ամենասկզբից եկեք ֆիքսենք այդ խնդիրը, խնդիրներից մեկը բնականաբար ազգային անվտանգության համար ռիսկեր պարունակող խնդիրն է, բայց նաև կան մի շարք այլ խնդիրներ, հիմա ես փորձեմ հերթով դրանց անդրադառնալ։ Ինչ է կատարվում մեր իրականության մեջ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ընձեռած հնարավորության շնորհիվ առաջացել են նոր տեղեկատվության աղբյուրը, ում կողմից է կառավարվում եւ ինչ նպատակով է ստեղծվել։ Եվ մյուս կողմից իրական լրատվական գործունեություն իրականացնողները, որոնք ԶԼՄ օրենքի անպատասխան իրականացնում են լրատվական գործունեություն, սկսում են տալով, տարածելով այդ աղբյուրների տեղեկատվությունը փաստացի գովազդել անհայտ ծագումնաբանություն ունեցող տեղեկատվության աղբյուրները, որոնք կրկնում են, մենք չգիտենք որտեղ են բացված, ում կողմից եւ ինչ նպատակով։ Նախագիծը առաջարկում է սահմանել անանուն աղբյուրներ հասկացությունը, որը բացվում է հետեւյալ կերպ։ Համացանցում գրանցված դոմեին հոսթինգ ունեցող կայք կամ համացանցային կայքի օգտահաշիվ կամ համացանցային կայքի ալիք, որի տնօրինողի նույնականացման տվյալները թաքցված են ընթերցողից։ Այստեղ ես մինչև առաջ անցնելը պետք է ասեմ, որ կարծում եմ որոշակի շփոթ օրինակ կարող է առաջացրած լինել անանուն աղբյուրներ եզրույթը, ինչի մասին նաև Տիկին Դոյդոյանը ես նկատեցի, որ իր հարցազրույցներից մեկում խոսել է եւ շատ ճիշտ նկատառում է արել, բայց քանի որ դեռ մեկ ամիս ունենք առաջարկների համար, ես կարծում եմ այսպիսի տեխնիկական հարցերի շուրջ կհասցնենք դեռ զրուցել, բայց դրանից հարցի բովանդակությունը չի փոխվում։ Եվ մենք փաստացի սահմանելով անանուն աղբյուրներ հասկացությունը լրատվական գործունեություն իրականացնողներին արգելում ենք հղում կատարել այս աղբյուրներին, այսինքն տեղադրել ակտիվ լինկերը եւ օգտագործել անանուն անհայտ ծագում ունեցող աղբյուրների անունները, այդպիսով փաստացի գովազդելով տեղեկատվության մի աղբյուր, կրկնում եմ, որի ծագումնաբանության մասին մենք որևէ գաղափար չունենք։ Եվ մի շատ կարևոր արձանագրում էլ անեմ, որ այս նախագիծը որևէ կերպ չի վերաբերվում տեղեկատվության աղբյուրների պաշտպանությանը։ Այս նախագիծը չի վերաբերվում տեղեկատվություն տարածելու լրագրողների ազատությանը եւ այս նախագիծը որևէ կերպ չի վերաբերվում հեղինակային իրավունքին։ Այս նախագիծը նրա մասին է, որ մենք չգովազդենք տեղեկատվության այնպիսի աղբյուրներ, որոնք իրենց մեջ կարող են ներառել մի շարք ռիսկեր։ Օրինակ, բացված լինեն հակառակորդ պետության կողմից արտաքին որոշակի լծակներ ծառայեն որպես արտաքին լծակներ երկրի ներսում անկայունություն, վախի մթնոլորտ առաջացնելու համար։ Սա ազգային անվտանգության մասին։ Օրինակ, եթե մենք ավելի իրական
օրինակներ բերենք, կարող ենք եւ պատերազմի օրերին հիշել ինչքան շատ էին նմանատիպ ռեսուրսները, որոնք փորձում էին վախի մթնոլորտ եւ անկայունություն ստեղծել։ Կարող ենք հիշել կորոնավիրուսի շրջանը, երբ բազմաթիվ կեղծ տեղեկատվություններ էին տարածում վիրուսի մասին, դրանով իսկ ստիպելով մարդկանց չհավատալ վիրուսին եւ մահանալ վիրուսի պատճառով։ Այսինքն մենք հասկանում ենք, չէ՞, որ նմանատիպ աղբյուրները ուղիղ վտանգում են ոչ միայն ազգային անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը, ինչու՞ չէ, այլև վտանգում են հանրային առողջությունը, վտանգում են նաև մտավոր առողջությունը, նպաստում են նրան, որ մեր քաղաքացիների աչքերում այնքան շատ ենք մենք օգտագործում իրական լրատվամիջոցներով այդ անհայտ ծագում ունեցող ռեսուրսների անունները, որ մեր քաղաքացիների համար արդեն այդ ռեսուրսները դառնում են երբեմն ավելի հայտնի եւ ավելի լեգիտիմ լրատվության աղբյուր, քան հենց իրական լրատվամիջոցներն են։ Հետևաբար մենք այս նպատակով ցանկանում ենք նաև պաշտպանել լրագրողներին, ինչու՞ չէ, պաշտպանել մեր քաղաքացիներին, որովհետև նրանք իրավունք ունեն իմանալու, որ տեղեկատվության աղբյուրից են օգտվում եւ որտեղ ով է առհասարակ կանգնած այդ տեղեկատվության աղբյուրի ետևում։ Սա տեղեկատվության Սա այս մասով, բայց ես նաև կուզեմ, որ մենք այս քննարկման ընթացքում պարտադիր նաև անդրադառնանք մյուս կարևոր կետերին, որոնք ընդհանրապես չեն քննարկվում, չգիտեմ ինչու, եւ առհասարակ կարևոր կետերին եւս կանդրադառնանք, պարոն Հովհաննիսյան, ուղղակի եւս մեկ հստակեցում, այսինքն գործող օրենքի 5-րդ հոդվածը ասում է, որ պարտավոր չէ լրագրողը լրատվամիջոցը բացահայտել աղբյուրը, այս առումով որևէ հակասություն չկա, ըստ ձեզ որպես նախագծի հեղինակ, եւ խոսքը ընդհանրապես ցանցային տիրություն գործող ոչ իրավաբանական անձ հանդիսացող աղբյուրների մասին է։ Լավ, պարոն Կոնջորյանը կարծում եմ շարունակի։ Պարոն Կոնջորյանը թող շարունակի, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Հովհաննիսյանը ըստ էության հիմնական, այսպես թեզերը ներկայացրեց, հակիրճ, բայց ես փորձեմ օրինակի վրա ներկայացնել տարբերությունը, հա, երբ որ հաճախ շփոթ է լինում, թե մենք սահմանափակում ենք լրատվամիջոցների իրավունքները եւ այլն, եկեք վերցնենք օրինակ, հա, ինչ որ շատ տարածված է այսօր մեր օրերում։ Որևէ ենթադրենք տելեգրամյան ալիք, իրական ալիք չէ, չեմ ուզում որևէ իրական ալիքի անվան, ասենք սենսացիա, հա, տելեգրամյան ալիք կա, որի անունը սենսացիա է ենթադրենք, սենսացիան տելեգրամյան գրում է, որ ադրբեջանցիները քեֆ են անում Երևանի կենտրոնում։ Ես ասում եմ մի օրինակ, որի նման օրինակներ շատ հաճախ հնչում են վերջին շրջանում։ Եվ որևէ լրատվամիջոց, որը հանրության շրջանում արդեն իսկ համարվում է կայացած համբավ ունեցող լրատվամիջոց, գրում է ադրբեջանցիները քեֆ են անում Երևանի կենտրոնում։ Միջակետ, սենսացիա։ Հիմա մենք ենթադրենք գնում ենք այդ լրատվամիջոցի մոտ, որը իրական լրատվամիջոց է, եւ ասում ենք հարգելի լրատվամիջոց, որտեղից ձեզ տվյալներ եւ փաստեր, խնդրում եմ ասեք ներկայացրեք փաստեր, համաձայն որոնց ադրբեջանցիները Երևանի կենտրոնում քեֆ են անում։ Եվ այդ լրատվամիջոցն ասում է, չէ, ես չեմ դա ասել։ Դա ասել է սենսացիան։ Տելեգրամյան սենսացիա ալիքը խնդրում եմ գնացեք իրեն հարցրեք։ Գնում ենք որ հարցնենք սենսացիա ալիքին։ Խնդրում եմ ասեք, որտեղ են ձեր փաստերը առ այն, որ ադրբեջանցիները Երևանի կենտրոնում քեֆ են անում։ Եվ պարզվում է, որ սենսացիա ալիքը ոչինչ չունի։ Չունի նույնականացման տվյալներ, չկա անուն ազգանուն, չկա հեռախոսահամար, չկա էլեկտրոնային հասցե, չկա որևէ նույնականացման տվյալ, համաձայն որի մենք կարող ենք ստուգել տարածված լուրի իսկությունը։ Այսինքն չկա սուբյեկտ, որը պատասխանատվություն է ստանձնում լուրի համար։ Ամենակարևոր, այսպես բաղադրիչներից մեկը այս ամբողջ քննարկումների եւ մեր օրենքի նախագծի այն է, որ մենք պիտի կարողանանք իդենտիֆիկացնել լուրի պատասխանատուին։ Եվ երբ որ պարոն Հովհաննիսյանը ու նաեւ օրենքի նախագծի մեջ խոսվում է ազգային անվտանգությանը վերաբերող հարցերին, ինչպես որ հաճախ լինում է վերջին շրջանում, երբ որ հարցը հատկապես վերաբերում է ազգային անվտանգությանը շոշափող հարցերին, այդտեղ առավել եւս մենք պետք է կարողանանք իդենտիֆիկացնել լուրի պատասխանատուին, յուրաքանչյուր լուրի հետևում պետք է կանգնած լինի սուբյեկտ, որից կարելի կլինի ճշտել, թե տվյալ լուրը որտեղից է ձեր մոտ հայտնվել, եւ յուրաքանչյուր պատասխան եւ այդ սուբյեկտը պիտի պատասխանատվություն կրի այդ լուրի համար։ Հիմա տեսեք, ենթադրենք, ինչ ենք մենք ասում։ Մենք ասում ենք, որ այս օրենքի նախագծով արգելվում է, որպեսզի այդ լրատվամիջոցը
հղում կատարի այդ միջակետը դնի եւ գրի սենսացիա։ Եթե այս լրատվամիջոցը ստացել է տվյալ, ստացել է ինֆորմացիա, որ Երևանի կենտրոնում ադրբեջանցիները քեֆ են անում օրինակ, նա կարող է ինքը իր անունից դա գրել եւ ինքը իր անունից ստանձնել պատասխանատվություն այդ լուրի վերաբերյալ եւ ինքը նաեւ ասի, որ ես ստացել եմ իմ աղբյուրից նման ինֆորմացիա եւ իմ աղբյուրը, օրինակ որևէ X անձնավորություն, որը ունի անուն, ազգանուն եւ տվյալներ, ինձ խնդրել է, որպեսզի ես չբացահայտեմ իմ աղբյուրին։ Դրա համար ես իմ կայքում տեղադրում եմ։ Դա վերաբերում է աղբյուրի գաղտնիության պաշտպանության, ինչի մասին որ խոսվում է ԶԼՄ օրենքի 5-րդ հոդված եւ այլն, դրան մենք չենք դիպչում։ Բայց եթե Տելեգրամյան ալիքը, որը արդեն իսկ հրապարակային է, որը հրապարակային գործում է, սակայն թաքցնում է իր նույնականացման տվյալները, ահա այդ նման ալիքներին այս օրենքի նախագծով արգելվում է կատարել հղում եւ այստեղ ես ուզում եմ գալ այս քննարկումների ինձ համար ամենաֆունդամենտալ խնդրին, տեսեք, 2 օր է արդեն քննարկվում է եւ բոլորը շատ հարգարժան մարդիկ քննարկում են այս նախագիծը եւ շատ հաճախ խոսվում է լրատվամիջոցների եւ լրագրողների իրավունքի վերաբերյալ, որը իսկապես ես չափազանց կարեւորում եմ, մանավանդ լինելով մարդ, ով նաեւ նախկինում այդ ոլորտում գործունեություն է ծավալել։ Բայց կոնկրետ ինձ համար որպես ազգային ժողովի падգամավոր, որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, ով մանդատ է ստացել քաղաքացիներից եւ պիտի սպասարկի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահը, ինձ համար առաջնայդ հիերարխիաների, առաջնայինության, առաջնահերթությունների հիերարխիայի մեջ գլխավորը քաղաքացու օբյեկտիվ անաչառ տեղեկատվություն ստանալու իրավունքն է եւ քաղաքացին իրավունք ունի իմանալ, թե ով է այն աղբյուրը, որը տալիս է տեղեկատվություն չափազանց կարևորագույն հարցերի վերաբերյալ եւ քաղաքացին երբ որ այդ տեղեկատվությունը ստանում է լրատվամիջոցից, որն ասում է ես չեմ ուզում բացահայտել իմ աղբյուրը, ապա դա տեղավորվում է օրենսդրության տրամաբանության մեջ։ Բայց եթե որևէ տելեգրամյան ալիք, որի հետևում թաքնված մարդը կարող է հարևան երկրներից որևէ մեկի սրճարանում ոտքը ոտքին գցած հայերենով ինֆորմացիա գեներացնի եւ մենք այստեղ Հայաստանում նրան դարձնենք գլխավոր նյուզմեյքեր եւ թույլ տանք, որպեսզի նա հանրային նարատիվներ ձևավորի, ահա սա մենք որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչներ մենք այստեղ խնդիր ենք տեսնում եւ փորձում ենք կարգավորել այս խնդիրը։ Այնպես որ որևէ ոտնձգություն մամուլի ազատության նկատմամբ գոյություն չունի։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Նավասարդյան, նախագծի հեղինակները նշեցին, որ սա ավելի շատ արվում է լրատվամիջոցներն ու անհայտ ծագման աղբյուրները, այսպես ասած, հանրության աչքում, որպեսզի մեկ հարթության մեջ չդրվեն։ Արդյոք այս օրինակից իսկապես կօգնի տարանջատելու բարեխիղճ լրագրողներին, լրատվամիջոցներին եւ որքանով է ճիշտ ճանապարհ ընտրված, խնդրեմ։ Բարև ձեզ։ Այս թեմայի շուրջ այդքան շատ ենք խոսել, որ շատ դժվար է չկրկնվել, այսօր առավոտյան էլ Արթուր Հովհաննիսյանի հետ մի քննարկման արդեն մասնակցել ենք։ Ամեն դեպքում փորձում եմ չկրկնվել եւ ասել տարբեր բաներ, որքանով կստացվի չգիտեմ։ Նախ պիտի մենք արձանագրենք, որ առաջինը մենք ապրում ենք մի այնպիսի հասարակությունում, հասարակություն ասելով ոչ միայն Հայաստանի հասարակությունը նկատի ունեմ, որտեղ քաղաքացիների պահանջարկը խոսքի ազատության սահմանափակման եւ նույնիսկ ցենզուրայի նկատմամբ առկա է։ Եվ դա նույնպես դա կախված է տարբեր տեղեկատվական սպառնալիքներից եւ այդ տեղեկատվական աղմուկից, որից մարդիկ հոգնում են, սկսում են վախենալ, սկսում են իրենց ահաբեկված զգալ եւ այս պայմաններում ես ընդհանրապես բավականին վտանգավոր եմ համարում ցանկացած օրենսդրական նախաձեռնություն, որը ինչ որտեղ այդ պահանջարկի պատասխանն է, անկախ նրանից ինքը իրականում իր մեջ պարունակում է սպառնալիք խոսքի ազատությանը, թե ոչ։ Եվ այդ կարգի նախաձեռնությունների նկատմամբ մենք շատ զգուշավոր պետք է լինենք եւ որևէ կերպ թույլ չտանք, որպեսզի լինեն տարբեր տարընթերցումներ եւ անորոշություններ։ Ինչպես նաեւ չլինեն այնպիսի սահմանափակումներ, որոնք ունենալով որոշակի հիմք միևնույն է հարցի լուծումը չեն տալիս, այսինքն մենք ինչ որ արհեստական խոչընդոտներ ենք ստեղծում, որոնցից ոչ մի օգուտ չկա եւ ընդհանրապես ցանկացած օրենսդրական դրույթ, որը չի տալիս պրակտիկ արդյունք,
դառնում է ավելորդ եւ դառնում է օրենսդրական դաշտի խանգարող խանգամանք։ Պարոն Նավասարդյան, ներողություն եմ խնդրում, ավելի արդյունավետ չի Հիմա ես ներդրվում անցնում եմ շատ ինքնակարգավորման կոնկրետ բաների։ տիրույթում, Շատ կոնկրետ բաների։ Ինչ ենք մենք հասկանում չնույնականացվող աղբյուր, ես օգտագործում եմ այդ եզրույթը, այլ ոչ թե անանուն աղբյուր, քանի որ բոլորս հասկանում ենք ինչի մասին է խոսքը եւ տարածիորեն չենք վերարտադրում օրինագծի բովանդակությունը։ Փաստորեն ըստ օրինագծի դրանք այն բոլոր աղբյուրներն են, որոնց վերաբերյալ տվյալները չեն համապատասխանում այն պահանջին, որոնք ձևակերպված են նույն օրինագծի 11-րդ հոդվածում։ Եվ կարդանք տեքստը։ Հիմա արգելվում է հղում կատարել այն աղբյուրներին, որոնք չեն համապատասխանում սույն օրենքի 11-րդ հոդվածի պահանջներին կամ անանուն աղբյուրներին, բացառությամբ սույն օրենքի 9-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված դեպքերի։ Ճիշտ եմ վերարտադրել։ Ուրեմն եթե այս ձևակերպումը վերցնենք, ապա դրա տակ կարող են ընկնել նաև տարբեր երկրների կայքերը, որոնք ըստ այդ երկրի օրենսդրության նույնականացվող են, բայց ըստ մեր մեկնաբանության նրանք նույնականացվող չեն։ Եվ այստեղ բավականին դժվար կլինի մտցնել հստակություն, թե ինչպիսի աղբյուրները մենք նկատի ունենք։ Իսկ ցանկացած անհստակություն դա իր հետ բերում է խնդիրներ։ Հաջորդ դրույթը կապված պատասխանատվության հետ։ Կա վաղուց ընկալելի կարգավորում, որ եթե այն աղբյուրը, որի վրա հղում է կատարում լրատվամիջոցը, չի կարող հայտնաբերվել, չի կարող նույնականացվել, ապա տարածված բովանդակության համար պատասխանատվությունը կրում է հենց տարածողը։ Այսինքն այստեղ մենք որևէ նոր խնդիր չենք լուծում պատասխանատվության առումով։ Եվ մենք փաստորեն այս նախաձեռնությամբ ոչ թե արգելում ենք ինչ որ հարթակներ, որոնք թույլ են տալիս ստեղծել ինֆորմացիայի աղբյուրներ, որոնք չեն նույնականացվում, մենք չենք կարող պայքարել նույնիսկ, չենք կարող դրանք արգելափակել, մենք չենք արգելում կոնկրետ վնաս ունեցող բովանդակություն, բայց մենք արգելում ենք այդ աղբյուրների վրա հղումը։ Այսինքն ինքը այդ երևույթը ինքը շատ կասկածելի է։ Մենք ինչ ենք ուզում կարգավորել եւ ինչ ենք ուզում սահմանափակել եւ արգելել։ Եվ դրա իմաստավորումը բավականին կասկածելի է։ Ես հիմա չեմ ուզում այլ դրույթների մասին խոսել, որոնց մասին արդեն երևի մի 10 անգամ երեկվանից խոսել եմ, միգուցե գործընկերները կավելացնեն։ Շնորհակալություն, Տիկին Դոյդոյան, խնդրեմ ձեր տեսակետը, ինչ մտահոգիչ կետեր եք տեսնում, մասնավորապես հենց գաղտնի եւ անանուն աղբյուրներ ինչպես տարբերակել, որպեսզի հետագայում խնդիր չառաջացնի լրատվամիջոցների համար։ Տիկին Դոյդոյան, ձեր ձայնը լսելի չէ, խնդրում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Մի քանի խնդիրներ կան նախագծի հետ կապված, գուցե ժամանակը կբավականացնի նաև մյուս հարցերին անդրադառնալ, բայց այս պահին խոսենք անանուն, գաղտնի կամ այլ անվանումներով, ինչպես էլ որ կոչենք, աղբյուրների խնդրին։ Համաձայն եմ այն տեսակետին, որ ցավոք նախագծի շուրջ քննարկումները կենտրոնացել են միմիայն այս գրեթե գլխավորապես այս հարցի վրա եւ ստվերել են առավել կարևոր կարգավորումները, որոնք առաջարկում են նախագիծը եւ թե դրանք նույնպես որոշակի շտկման բարելավման կարիք ունեն, բայց դրանք ել ավելի առանցքային ազդեցություն կարող են ունենալ ընդհանրապես մեդիաների աշխատանքի վրա, քան կոնկրետ այս դրույթը։ Ես այս դրույթը համարում եմ լրիվ ավելորդ, որովհետև ինչքան հասկանում եմ հիմնավորումներից այս քանի օրը հնչող, հիմնական խնդիրը Telegram-ի խնդիրը լուծելն է։ Եվ ես բացարձակապես համաձայն չեմ այն տեսակետին, որ Telegram-յան կասկածելի կոնտենտը վերահսկելու կամ արգելելու միակ եւ եզակի ճանապարհը նման արգելք ԶԼՄ օրենքում սահմանելն է։
Եվ շատ կուզեի, որ պատգամավորները նաև ներկայացնեին, թե որ երկրի լավագույն եւ արդյունավետ փորձն են ուսումնասիրել, որ եկել են այն համոզման, որ տելեգրամյան ալիքների տարածած կասկածելի բովանդակությունը հնարավոր է ֆիլտրել կամ որոշակիորեն արգելափակել հենց այս եղանակը ընտրելով։ Այսինքն բացարձակապես այս լուծումը հիմնավորիչ չի թվում։ Եւ նաև այն քննարկումները, որոնք գնում են, որևէ լրացուցիչ բան չեն ավելացնում իմ այս ասածին։ Եվ երկրորդ ամենակարևոր բանը այն կարծիքն է, որ իրականում տեղեկատվություն տարածում են միայն մեդիաները։ Մենք ինքներս շատ լավ գիտենք, որ եւ տպագիր մամուլը եւ հեռուստաընկերությունն արդեն առաջնային դիրքերում չեն տեղեկատվություն տարածելու գործընթացում։ Այսօր Facebook-յան այնպիսի օգտատերեր կան, որոնք հազարավոր, տասնյակ հազարավոր հետևորդներ ունեն եւ ընդհանրապես չեն մտնում մեդիա այս զանգվածային լրատվական գործունեություն իրականացնող այս հասկացության մեջ եւ իրենք նույնպես կարող են նույն գործունեությունը շատ հաջողությամբ իրականացնել։ Եվ երբ որ մենք մեր սուբյեկտների շրջանակը նեղացնում ենք միայն լրատվամիջոցների հաշվի առնելով, լրատվամիջոցների պարագայում մենք ընդհակառակը ակամա թե ակամա որակյալ կոնտենտն ենք փորձում սահմանափակել, որովհետև այսպես թե այնպես լրատվամիջոցներ ուզենք թե չուզենք, այն ամենից նրանք պրոֆեսիոնալ են եւ նրանց տարածած բովանդակությունը շատ ավելի որակով բարձր է, քան օրինակ Facebook-յան որոշ օգտատերերի տարածած է։ Եվ նման սահմանափակում դնելով անհարկի ավելորդ բեռ ենք դնում եւ խնդիրներ ենք առաջացնում հենց պրոֆեսիոնալ որակյալ մամուլի վրա, մինչդեռ ինչպես ասեցի լրատվություն տարածողները ցավոք կամ գուցե բարեբախտաբար միայն լրատվամիջոցները չեն։ Այնպես որ սա նաեւ կիսատ եւ ոչ արդի պահանջներին բավարարող կարգավորումն է, միայն աղբյուրների մասով եմ այն ամեն ինչ որ ասում եմ, միայն այս հարցի հետ կապված եմ ասում։ Եվ երրորդ խնդիրը, կարծում եմ, ընդհանրապես կարիք չկա այս խնդիրը բերել եւ օրենքի կարգավորման դաշտ մտցնել, որովհետեւ սա հարատև process է։ Այսօր Telegram-ն է, վաղը մյուսն է, մենք չգիտենք թե տեխնիկական, տեխնոլոգիական զարգացումները վաղը մեզ ինչ մարտահրավերների առաջ կկանգնեցնեն, ընդ որում այդ վաղը բառացիորեն կարող է հենց վաղը լինել եւ ոչ թե մի քանի տարի անց։ Ուստի ես ավելի կարծում եմ արդյունավետ կարող է լինել, եթե մենք խնդիրը թողնենք լրագրողական ինքնակարգավորման մեխանիզմներին, մեկ, եւ երկրորդ դրական դատական նախադեպային իրավունքի շրջանակում հարցի կարգավորմանը։ Եթե կա կոնկրետ case, երբ գտնում ենք, որ այո, տեղի է ունեցել, արկա է ազգային անվտանգության սպառնալիք, շատ հնարավոր է այդ գործը հենց լուծումը ստանա դատական նախադեպի շրջանակում, երբ որ դատարանը կոնկրետ հանգամանքները քննելով հաշվի առնելով կարող է որոշում կայացնել, որը կունենա արդեն լուրջ էական նշանակության ոլորտի զարգացման վրա։ Երևի այսքանը։ Շնորհակալություն, պարոն Տատրյան, խնդրեմ որպես փաստերի ստուգման մասնակետ, նաև ձեր տեսակետը նշեք, որքանով են անհայտ ծագում ունեցող Telegram-յան մասնավորապես ալիքները սպառնալիք, ինչպես օրինակ դե հեղինակներն են նշում, եւ որքանով եք ճիշտ համարում այս ճանապարհով։ Տիկին Դոյդոյանը նշեց, որ ավելի շատ նախընտրելի է ինքնակարգավորման ճանապարհը, խնդրեմ։ Շատ լավ, նախ շնորհակալ եմ քննարկումը կազմակերպելու համար։ Ես բախտ եմ ունեցել լսելու այսօր հրավիրված բանախոսների եւ ելույթները եւ նաեւ ծանոթ եմ նախագծին, այդ առումով կուզենամ մեկ հստակ բան ասել, որ ընդհանրապես եթե մենք գործ ունենք զգացմունքների հետ, իսկ ինչպես ես նշեցի, լսեցի պարոն Հովհաննիսյանն է նշում, մարդկանց մոտ խուճապ է ստեղծվում կամ մարդիկ լսելով վախենում են եւ այլն, մենք տեղափոխում ենք ամեն ինչ զգացական դաշտ, իսկ զգացմունքների միջոցով լսարանի վրա ազդելը շատ կարեւոր, այսպես ասած, նշանակություն ունի մեդիագրագետ հասարակության համատեքստում, իսկ մենք ցավոք սրտի կարճաժամկետ ենք մտածում, մենք ցանկանում ենք ցավոք սրտի կնշեմ, բերել ամեն ինչ սահմանափակել եւ լրատվադաշտը դնել մի վանդակի մեջ եւ ասել ահա սա է, այստեղ գործեք, այնինչ երկարաժամկետ նպատակով ավելի ճիշտ կլինի, եթե մենք կրթությանը ուշադրություն դարձնենք, որպեսզի անկախ նրանից, թե ինչ աղբյուր է դա, Telegram-յան, թե ոչ Telegram-յան, եթե տարածում է այս կամ այն ինֆորմացիան, հասարակությունը ոչ թե գնա զգացմունքների հետևից, վայ վախեցա, որովհետև Երևանի կենտրոնում ասում են կան ադրբեջանցիներ եւ դա հայտնում է ինչ-որ Telegram-յան ալիք, այլ ինքը իրեն հարց է տալիս, ինչ ալիք է, որտեղից այս ալիքը, ինչու է վախի մթնոլորտ եւ այլն եւ այլն։ Եվ ցավոք սրտի, հատկապես կորոնավիրուսային հիվանդությունից
տարածումից եւ դրա վերաբերյալ հանրային հաղորդակցությունից, այդ թվում պետական մակարդակով պետական մարմինների կողմից իրականացվող հաղորդակցությունից մենք մի բան հասկացանք արդեն շուրջ 1 տարի է, որ զգացմունքների վրա հեշտ խաղալով հնարավորություն է ձեռք բերվում այսպիսի եւ օրինագծերը եւ սահմանափակումները բերել հանրային աջակցության։ Դա շատ ճիշտ նկատեց պարոն Նավասարդյանը, որ հանրային որոշակի հոգնածություն կա այս ինֆորմացիոն հոսքերից, շատ հետաքրքիր բառ կա, լրավարակ է կոչվում, այս վարակված լրահոսից, որովհետև մարդկանց գերակշիռ մասը հոգնել է, որ անընդհատ լուրեր են լսում եւ մեծ մասը հետագայում պարզում է կեղծ է։ Եվ կեղծ լրատվության դեմ չեն պայքարում այսպիսի սահմանափակումներով։ Եվ երկրորդը, կրկին պարոն Հովհաննիսյանը նշեց, որ տալիս են այնպիսի ինֆորմացիա այս Telegram ալիքները, որոնք պետական անվտանգության կամ ազգային անվտանգության տեսակետից սպառնալիք են։ Ես կուզենայի հիշեցնել հարգարժան պատգամավորներին, որ մենք ունենք ամեն դեպքում կիբերհանցագործությունների դաշտ, նաև եթե սա սպառնալիք է, իհարկե ես չեմ ասում հակերային հարձակում եւ այլն, բայց սա ազգային սպառնալիք է եւ ունենք համապատասխան ստորաբաժանումներ մեր պետական մարմինների ներքո եւ վերջիններս կարող են զբաղվել։ Ես մեկ դեպք ուղղակի կհիշեցնեմ, կար Դուխով Հայաստան Facebook-յան էջը, որի կրկին դժվար է գտնել, չէ՞, այդպիսի մարդկանց, բայց կարողացավ պետական մարմինը գտավ, թե ով է թաքնված այդ էջի հետևում եւ որպես բռնության կոչեր այդ մարդուն ձերբակալեցին, իսկ վերջին տվյալներով այդ մարդը ազատության մեջ է գտնվում եւ ալիքը եւս թարմացումներ անում է։ Հետեւաբար ես կուզենայի պետական մակարդակի ձախողումը չբերել եւ դնել լրատվամիջոցների վրա, որպեսզի լրատվամիջոցները սահմանափակվեն, որովհետեւ ցանկացած արգելք ընդհանրապես լրատվադաշտի հետ կապված ինքը չի կարգավորում, հակառակը սա որոշակի ավելի է խորացնում այն խնդիրները, որ լրատվադաշտում կա, որտեվ ինչպես արդեն Տիկին Դոյդոյանը նշեց, մենք գործ ենք ունենալու, որ որակյալ կոնտենտն է սկսվելու թիրախավորվել։ Այսինքն լրատվամիջոցները, որոնք հղում են արել ինչ-ինչ նպատակներով, կսկսեն թիրախավորվել, որն է տուգանվել ըստ օրենքի նախանշած տուգանքաչափերի։ Այս առումով ես շատ եմ կարևորում հատկապես քաղաքական գործիչների կողմից ընդհանրապես հանրային միջավայրում հնչեցված մեսեջները եւ այս դեպքում ես շատ կուզենայի, որ հանրային գործիչները այդ դեպքում եթե լրատվամիջոցների հետ կապված այսպիսի արգելքներ են մտածում, ցանկալի կլիներ, որ հատկապես քաղաքական գործիչների դեպքում էլ կեղծ լուրեր, մանիպուլյացիաներ տարածելու դեպքում նրանց եւս որոշակի պատժամիջոցներ հասնել։ Այդ դեպքում արդեն ինձ թվում է եւ լրատվադաշտը եւ քաղաքական գործիչները կլինեն հավասար հարթության։ Եթե քաղաքական գործիչը ինչ-ինչ քաղաքական նպատակներով մանիպուլացնում է կամ կեղծ լուր է տարածում, որոշակի հղումներ անելով, այս դեպքում եթե նրան տուգանք լինի, նրա նկատմամբ եւս կիրառվի որոշակի, այսպես կոչված քաղաքացիական օրենսգիրքով նախատեսված գուցե որոշակի տուգանք, այդ դեպքում համահավասար հարթություն կլինի, բայց խոսքի սահմանափակումը եւ այսպիսի արգելքները իմ կարծիքով ընդունելի չեն եւ որևէ խնդիր չեն լուծելու։ Շնորհակալ եմ։ Պարոն Կոնջորյան, պարոն Հովհաննիսյան, կան հակափաստարկներ փորձագետների հնչեցրած մտահոգությունների առնչությամբ եւ նաեւ ցանկանայի նշեի, Տիկին Դոյդոյանը հարց հնչեցրեց, արդյոք կա ուսումնասիրություն այլ երկրների փորձի Telegram-յան ալիքների դեմ պայքարի, խնդրեմ, անհայտակում ունեցող։ Հարգելի գործընկերներ, նախ երրորդ հոդվածի նոր ձևակերպումը, որը ինչպես ճշտորեն պարոն Նավասարդյանը մեջ բերեց, այո, արգելում է հղում կատարել այնպիսի աղբյուրներին, որոնք չեն համապատասխանում 11-րդ հոդվածին, այսինքն 11-րդ հոդվածում էլ են փոփոխություններ կատարվել, որոնք բարձրացրել են նաև կայքերի համար նախատեսված նույնականացման պարտադիր տվյալները, որոնք պետք է հրապարակված լինեն։ Արգելվում է հղում կատարել նաև անանուն աղբյուրներին, որը նախագծով բարձրացվել է, թե ինչ ենք մենք ի նկատի ունեցել անանուն աղբյուրներ ասելով, եւ նաև երրորդ հոդվածը նրա մասին է, թե այն բացառությունների մասին է, որոնց կարող են հղում անել լրատվամիջոցները։ Այսինքն ասել, որ մենք սրանով ասում ենք, որ դուք միայն կարող եք հղում անել
այն աղբյուրներին, որոնք համապատասխանում են 11-րդ հոդվածին, չի արտահայտում այն բովանդակությունը, որը որ գրված է 3-րդ հոդվածում, որովհետև բացառությունների մեջ զանգվածային լրատվության օրենքի 9-րդ հոդվածի 2-րդ մասի հստակ արձանագրվում են բոլոր այն մյուս լեգիտիմ օրինական աղբյուրները, որոնց լրագրողները կարող են հողում անել եւ ազատվել դրա համար պատասխանատվությունից։ Հիմա ես ուզում եմ նաեւ անդրադառնալ Տիկին Դոյդոյանի ասացին, որը շատ կարեւորում եմ, որովհետեւ իհարկե մենք ուսումնասիրել ենք այս ողջ ընթացքում մի շարք երկրների փորձեր եւ այլն, բայց ես հարց ունեմ մեր հարգարժան գործընկերներին, խնդրում եմ ինձ ցույց տվեք մի երկիր, որտեղ կա նման խնդիր։ Եվ մյուս մասը էլի ինքնակարգավորումներից ենք խոսում։ Ես կարծում եմ նաև այս միջազգային օրինակների մասով, ես կարծում եմ, որ կան Հայաստանում մի շարք առանձնահատկություններ, որոնք իրենց կրկնությունը չունեն մի շարք երկրներում։ Օրինակ մեր եվրոպական գործընկերներին, երբ որ մենք պատմում ենք, թե ինչ միջոցներով են լրատվամիջոցները շատ ժամանակ դառնում քարոզչա մեքենաներ եւ պարզապես ծառայում են մի քանի հոգու նեղ նպատակներին, այդ մարդիկ մեզ պարզապես չեն հասկանում, չեն ընկալում ինչի մասին է խոսքը։ Հետևաբար խնդրում եմ ասեք ինձ, եթե մարդիկ չեն ընկալում ինչի մասին է խոսքը եւ հետևաբար նրանց մոտ չկա այդ խնդիրը, ինչպես պետքա լինի նրանց մոտ այդ խնդրի լուծման գործիքը։ Եվ մենք հիմա առաջարկում ենք մի լուծման գործիք, որը մեր գնահատմամբ հատուկ է հենց Հայաստանին։ Այս պահին իհարկե ամբողջ աշխարհում կա այս խնդրը, բայց Հայաստանում այն ունի իր առանձնահատկությունները, որոնք չեն կրկնվում։ Մյուս մասը ինքնակարգավորում, այո, ես համաձայն եմ, որ մեր բարձրացրած խնդիրը եւ շատ ուրախ կլինեի, որ լուծվեր ինքնակարգավորման տիրույթ։ Բայց նաեւ ասեք ինձ խնդրեմ, ինչ քայլեր են ձեռնարկվում Հայաստանում, արդյունավետ քայլերի մասին է խոսքը, գործուն քայլերի մասին է խոսքը, արդեն արդյունք որոշակի ունեցած քայլերի մասին է խոսքը, որոնք լրատվամիջոցներին տանում են ինքնակարգավորման։ Ես կարծում եմ ընդհակառակը, այսօր լրատվական դաշտում տեղի է ունենում մի process, որը հերվացնում է լրագրողական համայնքին ինքնակարգավորման մոդելից։ Եվ էլի գալով բուն խնդրին, մենք մի շարք թեմաների մասին խոսեցինք, բայց ուզում եմ վերադառնամ բուն խնդրին։ Մենք ասում ենք, որ կան տեղեկատվության աղբյուրներ, որոնք չգիտենք ում կողմից են բացվել, որտեղ եւ ինչ նպատակով։ Եվ այդ տեղեկատվության աղբյուրները գովազդվելով հայկական լրատվական գործունեություն իրականացնող ընկերությունների կողմից դառնում են շատ դեպքերում ավելի հայտնի, քան իրական լրատվամիջոցները։ Ավելի հայտնի եւ ավելի լեգիտիմ մարդիկ լրատվական գործունեություն իրականացնողների շնորհիվ կամ պատճառով ավելի շատ են հավատում անհայտ ծագումնաբանության աղբյուրի մատուցած տեղեկատվությանը, քան իրական լրատվամիջոցներին, քան լրագրողներին, ովքեր առավոտից երեկո աշխատում, հարցազրույցներ են անում, ռեպորտաժներ են պատրաստում, երեկոյան տեղադրում են այդ ռեպորտաժը, ունենում են օրինակ 2000 դիտում, բայց իրենց նույն լրատվամիջոցի կողմից տարածված անհայտ աղբյուրը այդ նույն ժամանակահատվածում չանելով ոչինչ ունենում է 20000 դիտում։ Հիմա բացատրեք ստեղ որտեղ է որևէ բան սահմանափակվում։ Ես էլի եմ կրկնում, այս օրենքը չի սահմանափակում տեղեկատվության տարածման ազատությունը, չի սահմանափակում աղբյուրի պաշտպանությունը եւ կապ չունի հեղինակային իրավունքի հետ։ Եվ նաեւ այս նախագիծը Տելեգրամյան ալիքների մասին չէ։ Եվ Տիկին Դոյդոյանի այն խոսքը, որի հետ ես չեմ կարող չհամաձայնել, որ վաղը հենց բառից բուն իմաստով վաղը կարող են նոր տիպի տեղեկատվության աղբյուրներ ի հայտ գալ, ես չեմ բացառում։ Եվ հենց դրա համար էլ մենք չենք գրել օրենքում Telegram։ Մենք գրել ենք աղբյուր, որի տնօրինողի նույնականացման տվյալները թաքցված են, այսինքն անհնար է նույնականացնել որևէ եղանակով անհնար է նույնականացնել, ով է կանգնած այդ աղբյուրի ետևում։ Եվ այդ աղբյուրի ետևում արդեն փաստը ցույց է տվել, որ շատ դեպքերում կարող են կանգնած լինել մեր հակառակորդ երկրի ներկայացուցիչներ, ովքեր կոնկրետ նպատակներով կոնկրետ տեղեկատվություն կարող են տարածել։ Խոսվում է նաև նրա մասին, որ այդ տեղեկատվությունը կարող է լինել, օրինակ, լավ բովանդակությամբ։ Եվ մենք հիմա փաստորեն սահմանափակում ենք որակյալ բովանդակությունը։
մենք որևէ կերպ չենք սահմանափակում բովանդակությունը։ Մենք որևէ կերպ չենք սահմանափակում բովանդակությունը, որովհետև լրատվամիջոցներին թույլ ենք տալիս օգտվել այդ աղբյուրներից։ Այսինքն մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք եկեք վերադառնանք այն կետին, երբ որ չկար Telegram-ը, սահմանափակված էր խոսքի ազատությունը, հարց եմ տալիս։ Սահմանափակված էր խոսքի ազատությունը, երբ որ լրատվամիջոցները չէին գրում, էս ինչ արեց, էս ինչ բանը, կետ եսիմ ինչ։ Գրում էին մեր տեղեկություններով, համացանցում տարածված տեղեկությունների համաձայն, չէ՞։ Հիմա դրա փոխարեն գրում են Telegram։ Հիմա մենք ասում ենք կամ Facebook, կամ այլ աղբյուր։ Հիմա մենք ասում ենք, եկեք չգրենք այս աղբյուրների անունները, որ մենք չնպաստենք այդ աղբյուրների գովազդմանը, որոնք կարող են բացված լինել բոլորովին չգիտենք որտեղ։ Այսինքն մենք նոր բան չենք ասում։ Մենք նոր բան ասում ենք այն իմաստով, կներեք, նոր բան ասում ենք այն իմաստով, որ ինչպես Տիկին Դոյդվյանը նշեց, որ վաղը կարող է նոր ռիսկ առաջանալ։ Այդ վաղը արդեն հիմա է։ Այդ վաղը չի։ Վաղը երեք է եւ այդ նոր ռիսկը առաջացել է, կներեք, եւ մենք եկել ենք այդ ռիսկը գոնե ինչ-որ չափով կանխելու։ Եվ մի շատ կարևոր բան, երբ որ նշվում է, որ կա կիբեր անվտանգության վարչություն, կա ազգային անվտանգության ծառայություն, թող զբաղվեն։ Կներեք։ Իսկ մենք որպես օրենսդիրներ, որպես ոլորտի փորձագետներ եւ մասնագետներ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ինչ ենք անում, որ օգնենք մեր ազգային անվտանգության ծառայությանը, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը ավելի արդյունավետ ծառայի մեր ժողովրդին։ Մենք աշխատավարձ ենք տալիս, Շնորհակալություն։ Մեր հարկերի շնորհիվ կներեք, ես բոլորովին այլ բանի մասին եմ խոսում, ներողություն, ես բոլորովին այլ բանի մասին եմ խոսում։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, Տիկին Դոյդոյան, եթե կան այս առնչությամբ դիտարկումներ, եթե ոչ, նաև կցանկանանք անդրադառնալ հաջորդ կետին, մյուս նոր հասկացությունը հովանավորությունն է, ֆիզիկական իրավաբանական անձի կողմից, հա։ Ես կարող եմ այս մասով, երբ Տիկին Դոյդոյանը վերջացնի, ես այս մասով մի դիտարկում։ Երկու բառ ասեմ հնչեցված կարծիքների հետ կապված։ Տեսեք, Տելեգրամյան ալիքի շնորհիվ էր նաև, որ պատերազմի օրերին հասարակությունը կարողացավ եւ իրավունք ունեցավ ստանալու նաև ճշմարտությունը։ Ինչ խոսք նաև այո վնասակար ազգային անվտանգությանը սպառնացող կոնտենտ, բայց միաժամանակ նաև ճշմարտությունը։ Եվ նույնիսկ լրագրողները իրավունք ունեն օգտագործել անօրինական ճանապարհով ձեռք բերված տեղեկատվություն, եթե դրանից կշահի հանրությունը, հասարակական շահը։ Դրա համար սահմանը այնքան դժվար է գծել եւ նման կարգավորումները ուղղակի անհնարին են դարձնում ոսկե միջինի գտնելը։ Սա մասին ենք մենք խոսում մասնագետներով, բայց ցավոք ես ինչքան հասկանում եմ այս կարճ ժամանակում անհնար է հասնել փոխհամաձայնության եւ ավելի լավ պատկերացնել միմյանց կարծիքը եւ դիրքորոշումը, այնպես որ սա պետք է դեռ երկար շարունակվի։ Եվ ես կուզեի ավելի կենտրոնանայինք նախագծով առաջարկվող առավել կարևոր եւ առավել մեծ ազդեցություն բերող դրույթներին, որը իրական սեփականատերի թափանցիկությանն է վերաբերում։ Կարող եմ Լիլիթ ջան անդրադառնալ հակիրճա այս կարգավ, եթե ժամանակ ունենք։ Տեսեք, ինձ համար զարմանալի այստեղ առաջինը նախագծի մշակման ձևը երևի տեղյակ չեն կամ գուցե այս մեթոդն է ընտրվել նախագծի հեղինակների կողմից Հայաստանի Հանրապետության կառավարությունը դեռևս անցյալ տարվա նոյեմբերից մշակել է համանման կարգավորումներ պարունակող օրենքի նախագիծ եւ այն դրվել է շրջանառության մեջ։ Այն այսօր էլ գտնվում է e-draft համակարգում, կարող եք ծանոթանալ, որտեղ հստակորեն սահմանվում է իրական շահառուի հասկացությունը, փոխկապակցված ֆիզիկական անձանց հասկացությունը եւ այլ առնչվող հասկացություններ, որոնք նույն բանի մասին են խոսում։ Եվ պիտի ասեմ, որ զարմանալի է, թե ինչու միաժամանակ ազգային ժողովը էլի ջանքեր ու ժամանակ է ծախսում, որպեսզի նույն հարցի կարգավորման վերաբերյալ մեկ այլ նախագիծ մշակի։ Ընդ որում կան կոնկրետ հակասություններ այս երկու նախագծերի միջև, լավ կլինի, որ այդ հակասությունները նույնպես իրենց պատասխանը ստանան, թե ինչու է այսպես։ Մի խոսքով, բայց իհարկե գործընթացը շատ կարևոր է
գործընթացը, որը վերաբերում է լրատվամիջոցների իրական սեփականատերերի թափանցիկության ապահովմանը, ինչ խոսք եւ լրագրողական կազմակերպությունները եւ լրատվամիջոցներն իրենք հակված են ապահովելու թափանցիկություն եւ հաշվետվողականություն, բայց դա պետք է լինի կրկին համատեղ մշակված նախագծի շնորհի եւ ոչ թե միայն պարտադրված, այսպես ասեմ, ձեր կողմից մշակված եւ մենք այնուհետեւ փորձենք դրանց հետևանքները քննարկել։ Ես կարծում եմ, որ այս ոլորտը հատկապես, քանի որ խիստ զգայուն է եւ լուրջ ազդեցություն է բերելու դաշտում, այն պարտադիր պետք է քննարկվի եւ մշակվի, արդեն իսկ մշակման գործընթացում պետք է իրականանա համատեղ ջանքերով։ Այսքանը։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Կոնջարյան, պարոն Հովհաննիսյան, ինչու կրկին օրինակգծով հանդես գալ, կրկին այս կետը ներառել, եթե արդեն կա, հա, ինչպես Տիկին Դորոդյանը նշեց, ու բաց կառավարման գործընկերության շրջանակում դեռ 2018-ի փաստորեն նոյեմբերին ընդունած կառավարության գործողությունների 4-րդ ծրագիրն է ներառում հատուկ հանձնառություն, հա, որը կառավարությունը ստանձնել է պարտավորություն ապահովել բիզնեսի բոլոր ճյուղերի, այդ թվում նաև զանգվածային լրատվության միջոցների թափանցիկությունը, խնդրեմ։ Նախ ես սկսեմ այն հատվածից, համագործակցության հատվածից, օրենքը շրջանառության մեջ դրվել է արդեն 2 օր է, որ դրված է շրջանառության մեջ, մենք դեռ բավական ժամանակ ունենք, 1 ամիս առնվազն ունենք առաջարկություններ ներկայացնելու համար, հետո լինելու է առաջինից երկրորդ ընթերցման այդ փուլը, այնպես որ մենք պատրաստ ենք համագործակցության համար, պատրաստ ենք գաղափարների համար, որոնք կօգնեն լրացնելու եւ կատարելագործելու օրենքը։ Կոնկրետ ֆինանսական թափանցիկության մասով նաև ուրեմն համագործակցություն եղել է պարոն Նավասարդյանի, Աշոտ Մելիքյանի հետ, պարոն Հովհաննիսյանը դրա մասին ավելի կոնկրետ կխոսի, այսինքն ներառվել է նաև իրենց առաջարկը, բայց ես թողելով որ պարոն Հովհաննիսյանը խոսի այդ մասին, մի պահ վերադառնամ նախորդ, հա, թեզերին, որովհետև դա ըստ էության ամենահիմնական թեժ քննարկվող հարցն է։ Ես նորից ուզում եմ վերադառնալ պատասխանատվության դաշտ եւ նորից ուզում եմ, քանի որ ավելի շատ իմ գործընկերները խոսում են լրագրողների եւ լրատվամիջոցների իրավունքներից, որոնք բնականաբար ես մեծապես կարևորում եմ, բայց ես նորից ուզում եմ վերադառնամ քաղաքացիների դաշտ եւ քաղաքացիների նկատմամբ լրատվամիջոցների պատասխանատվության դաշտ։ Տեսեք, մենք շատ հաճախ ենք սիրում, հա, այդ հայտնի թեզը կրկնել 4-րդ իշխանություն։ Եվ այո, լրատվամիջոցները եւ մամուլը 4-րդ իշխանությունն է։ Եվ ինչպես որ ցանկացած իշխանություն, լրատվամիջոցները եւս այդ իշխանության համար մեկ պատասխանատվությունը քաղաքացիների հանդեպ է։ Իշխանությունը գալիս է քաղաքացիներից եւ քաղաքացիների հանդեպ պատասխանատվությամբ է իշխանությունը իրացվում։ Հիմա երբ մենք ինչ ենք անում, մենք ավելի ենք բարձրացնում քաղաքացիների հանդեպ իշխանության, այս դեպքում 4-րդ իշխանության պատասխանատվությունը։ Եվ ես ուզում եմ մի օրինակ բերել, պրակտիկ կյանքից օրինակ բերել, որովհետեւ ավելի պատկերավոր հասկանալի լինի թե խոսքը ինչի մասին է։ Տեսեք, երբ որ ասենք մենք մտնում ենք որևէ խանութ, հա, սուպերմարկետ եւ ինչ որ մի ապրանք ենք, մթերք ենք ուզում գնել։ Ենթադրենք դուք մտել եք խանութ, ուզում եք թթվասեր գնել, հա, կաթնամթերք։ Այդ թթվասերի վրա գրված են կոնկրետ տվյալներ, իդենտիֆիկացիա կա թթվասեր արտադրող ընկերության անվանումը, արտադրության ժամկետը, պիտանելիության ժամկետը, կալորիականությունը, կա բաղադրությունը։ Ձեր համար հասկանալի է, որ այն ապրանքը, որը որ դուք գնում եք որ ուտեք, ձեր համար հասկանալի է ով է արտադրել եւ ինչ է դրա մեջ պարունակում։ Որովհետեւ հետո դուք օրինակ ուտեք եւ թունավորվեք, դուք գիտեք թե որ ընկերության արտադրած որ մթերքից է որ ձեր օրգանիզմը ստացել է վնաս եւ դուք հիվանդացել եք, թունավորվել եք, չգիտեմ, հայտնվել եք հիվանդանոց, եւ այդ դեպքում տվյալ արտադրողը ենթարկվում է պատասխանատվության կոնկրետ օրենքի սահմանած կոնկրետ չափանիշները խախտելու համար։ Հիմա եկեք պատկերացնենք, որ մենք ունենք թթվասեր, որի տուփի վրա ոչինչ չկա գրված, որի տուփի վրա բացարձակապես ոչինչ չկա գրված։ Չկա գրված տվյալները, չկա գրված հասցե, չկա գրված թե որտեղ է արտադրվել այդ ապրանքը, չկա գրված այդ արտադրության իդենտիֆիկացիան, եւ խանութը վերցնում է եւ իր մոտ դա տեղադրում է վաճառելու համար։ Դուք գնում եք եւ խանութին ասում եք, լավ, դուք որ վաճառում եք այս մթերքը մարդկանց, եւ մարդիկ օրինակ այս մթերքը օգտագործելով թունավորվում են, դուք պատասխանատվություն կրում եք թե չեք կրում։ Խոսքը սրա մասին է։ Եվ եթե որևէ օրինակ սուպերմարկետում որևէ ապրանքից քաղաքացիների թունավորում է լինում, այդ սուպերմարկետը եւս կարող է օրենքով սահմանված կարգով ենթարկվել պատասխանատվության, եթե չի պահպանել կոնկրետ օրենսդրությամբ սահմանված նորմերը։ Հիմա մեր ասածն այն է, որ
անհայտ ծագում ունեցող արտադրանքը, որը կարող է եւ վնասում է քաղաքացիներին եւ հանրային գիտակցությանը, պիտի բերենք թափանցիկության դաշտ։ Եվ այստեղ մենք պիտի շատ ուշադրի լինենք, որպեսզի տարանջատենք լրատվամիջոցը քարոզչամիջոցից։ Ցավոք սրտի այսօրվա մեր իրականության մեջ մենք շատ հաճախ գործ ունենք այսպես կոչված լրատվամիջոցների հետ, որոնք ուղղակի ռոպագանդայի բութ գործիք են, որոնցով նրանք հարվածում են հանրային գիտակցությանը։ Մենք խնդիր ունենք պարզեցնելու, եւ ես վստահ եմ, որ այս պարզեցման արդյունքում երկկողմանի շահերը բավարարվելու են եւ հանրության եւ լրատվամիջոցների։ Սա ոչ падգամավորների, այսպես առաջնայնության, ոչ քաղաքական գործիչների համար է։ Եվ ես նաեւ եզրափակելով իմ խոսքը ուզում եմ նշել, թե ինչ արդյունք կարող է լինել, հա, որը կարող է լինել արդյունքը, օրինակ, այս նախագծի, երբ որ այն ընդունվի։ Արդյունքներից երկուսը ընդհանրապես ես հիմա կարող եմ նշել։ Առաջինը, որ լրատվամիջոցները իրենք կտեղադրեն նյութը, ավելի այսպես կրկնաստուգման double check-ի նաև մեխանիզմը ավելի շատ կաշխատի եւ մենք ունենանք տեղեկատվություն, որը կունենա սուբյեկտ, որը կստանձնի պատասխանատվություն կամ օրինակ այն տելեգրամյան ալիքները, որոնք որ չեն ուզենա, որպեսզի լրատվամիջոցները իրենց հղում չանեն, այդ տելեգրամյան ալիքները պարզապես իրենց տվյալները կհրապարակեն։ Այսինքն մենք այդ տելեգրամյան ալիքներին կբերենք հրապարակային դաշտ։ Իսկ եթե տելեգրամյան կամ որևէ այլ ալիք, որը գրանցված է եւ տարածում է տեղեկատվություն, եւ նույնիսկ օրենքը ընդունելուց հետո չի ցանկանում հրապարակել իր տվյալները, նշանակում է, որ այդտեղ նրա գործունեության հիմքում դրված են հետին մտքեր եւ հանրությունից թաքնված նպատակներ։ Եվ եթե որևէ լրատվական միջոց հանրությունից թաքնված նպատակներ ունի, ապա օրենսդիր մարմինը հանրությունից ստացած մանդատի իրավունքով կարող է դաշտը կարգավորել, չվնասելով Սահմանադրությամբ սահմանված հիմնարար իրավունքները, որը միանշանակ չեն վնասվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, կրկին վերադառնալով իհարկե իրական սեփականատերերի հարցին, այնուհետև պարոն Կոջորյանի լավատեսական տրամադրություններին կցանկանայի անդրադառնալ մեր փորձագետները։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, ես նախագծի այս մասի համար պետք է առանձնահատուկ շնորհակալություն հայտնեմ մեր գործընկերներին, պարոն Նավասարդյանին, պարոն Մելիքյանին եւ նաև բոլոր այն մարդկանց, ում անունը չեմ հիշատակի, բայց ըստաբար պարոն Նավասարդյանը կհիշատակի, ովքեր աշխատել են նախագծի վրա, մենք իրար հետ հաղորդակցության մեջ ենք, շփվում ենք եւ նրանք փոխանցել են մեզ նախագիծ եւ որի մի հատվածը, մասնավորապես ֆինանսական թափանցիկության հատվածը, մենք առանց որևէ փոփոխության ներենք առել մեր նախագծում։ Եվ փաստացի հիմա մենք ունենք մի նախագիծ, այո, որի մեծ մասի հետ ունենք կոնսենսուս, մենք շատ շնորհակալ ենք եւ գոհ ենք այն ձևակերպումներից, որոնք որ կան, իհարկե միգուցե կան այնտեղ որոշակի տեխնիկական դեռ կարգավորումների հարց, էլի ենք կրկնում, որ մեկ ամի ժամանակ ունենք այդ եւ նաեւ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում ունենք այդ խնդիրները լուծելու եւ ավելի լավացնելու նախագիծը։ Այսինքն մենք ունենք հիմա նախագիծ, որի մեծ մասի հետ ունենք կոնսենսուս եւ հիմա մենք միմիայն խնդիր ենք տեսնում անանուն աղբյուրների հետ կապված, այսինքն մենք չէ, մեր արգելի գործընկերները։ Սա ֆինանսական թափանցիկության այս կտորի զուտ ծագումնաբանության մասին եւ այո, ես կարծում եմ, որ այս մասով սահմանվում են բավականին հստակ պահանջներ լրատվական գործունեություն իրականացնողների համար, որոնք թույլ կտան մեր քաղաքացիներին տեղյակ լինելու, նաև մեզ բոլորիս թույլ կտան տեղյակ լինելու, թե այս լրատվամիջոցները ինչպես են ապրում, ինչ միջոցներով են ապրում, ինչ նաև մյուս կողմից էլ հնարավորություն կտա արձանագրելու մի շարք խնդիրներ, ֆինանսական խնդիրներ, որոնք ես կարծում եմ շատ լուրջ խնդիրներ են լրատվամիջոցների համար, որովհետև ֆինանսական խնդիրների պատճառով մի շարք լրատվամիջոցներ ընկնում են կախվածության մեջ այս կամ այն խմբերի կողմից եւ այդպիսով, ինչպես գործընկերս նշեց, լրատվամիջոցից վեր են ածվում քարոզչամեքենաների։ Այսինքն սա շատ կարևոր կտոր է։ Պարոն Հովհաննիսյան, ներողություն, եթե 2019-ին արդեն ազգային ժողովը ընդունել է իրական սեփականատերերի ռեեստրի ստեղծման ուղղված օրենսդրական փաթեթը, սա չի կրկնում նույնը, դա նկատի ունեմ։ Ես չեմ, սա նրա մասին է, որ լրատվամիջոցները պետք է, այսինքն օրենքով նաև պարզեցվել է, քանի որ պարզեցվել է նաև կայքերի միջոցով գործունեություն իրականացնող լրատվական միջոցները, այս
դրույթը նաև բարձրացնում է թե հաշվետվության ինչ ձևի հաշվետվություն պետք է հրապարակեն խոսքը սրա մասին է եւ եթե այն ժամանակ թերթերն էին հրապարակում իրենց էջերում տարեկան հաշվետվություն վերնագրի ներքո ֆինանսական հաշվետվությունը հիմա արդեն նաև դոմեին եւ հոստինգ ունեցող կայքերը իրենց գլխավոր էջում, ինչպես օրենքում է նշված, պետք է հրապարակեն մինչև մարտի 31-ը այս հաշվետվությունը, ինչպես նաև վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում է փոփոխություն իրականացվել, քանի որ այս դրույթի չկատարման համար նախատեսված էր նվազագույն աշխատավարձի տասնապատիկը ընդհանրապես որպես տուժ, ինչը առհասարակ մեր իրականությանը հիմա կապ չունի, այսինքն մենք կարող ենք միլիոնավոր դրամների շրջանառություն ունենալ օրինակ դրատվական գործունեություն իրականացնող ընկերությունում եւ չհրապարակել տարեկան հաշվետվությունը եւ դրա համար օրինակ վճարել 10000 դրամ եւ թաքցնել մի շարք դրամաշրջանառություն, թաքցնել նաև այն սեփականատերերին, որոնք որ իրականում տնօրինում են այդ լրատվամիջոցը։ Հիմա ես կարծում եմ, որ շատ լավ ձևակերպումներ կան այստեղ, մասնավորապես կառավարման վրա ազդեցություն ունեցող անձանց մասով, այսինքն դրանք այն անձինք են համարվելու, ովքեր որոշակի 10% առնվազն 10% մասնակցություն ունեն կանոնադրական կապիտալում, դրանք մարդիկ են ովքեր որ իրավասու են ազատել կամ նշանակել կառավարման մարմիններում ընդգրկված անձանց, այսինքն եւ նաեւ հովանավորությունն է շատ լավ, որ հասկացությունների մեջ ավելացել է եւ ես կրկին ուզում եմ այս ձևակերպումների համար եւ այս դրույթի համար շնորհակալություն հայտնել մեր հարգելի գործընկերներին։ Իսկ վերադառնալով էլի հիմնական խնդրին անանուն աղբյուրների, ես էլի պետքա երկրորդեմ իմ գործընկերոջը, պետք է երկրորդեմ այն ամեն ինչ որ ասել եմ եւ հիմա եւ երեք եւ մենք շարունակում ենք մնալ այն կարծիքին, որ մենք կներենք, բայց որևէ կերպ չենք սահմանափակում թե լրագրողների իրավունքները, թե խոսքի ազատությունը եւ որևէ կերպ չենք կպնում հեղինակային իրավունքների։ Շատ լավ, շնորհակալություն եւ որպես քննարկման ամփոփում, բանախոսներին կխնդրեմ շատ հակիրճ անդրադառնալ, հնչեցին երկու կողմի տեսակետները։ Պարոն Նավասարդյան, որքանով ձեզ համար այդ փաստարկները համոզիչ հնչեցին, օրինակ գծի հեղինակների, մասնավորապես պարոն Կոնջարյանը բավական լավատեսական այսպես արդյունքներ էր նշում օրինակ գծի ընդունումից հետո։ Խնդրեմ։ Նախ ասեմ, որ ինչու ենք մենք կենտրոնացել հենց այդ մեկ դրույթի վրա, որտեվ մնացած դրույթների առկայությունը օրինագծում միանգամայն լեգիտիմ եւ կարեւոր են, անկախ դրանից այնտեղ կան իրավական տեխնիկայի հետ կապված խնդիրներ, խմբագրման կարիք եւ այլն։ Եվ մենք հասկանում ենք, որ լինելու է քննարկում եւ այդ ամեն ինչը համագործակցության ռեժիմով հնարավոր է շտկել։ Իսկ այս դրույթի վրա մենք կենտրոնացած ենք, որենք համարում ենք, ինչպես Շուշանա Դոյդոյան իմ կարծիքով արդարացիորեն նշել, որ ինքը ավելորդ է։ Կամ առնվազն մենք պետք է փորձենք աշխատացնենք այն մյուս մեխանիզմները, որոնք պարունակվում է օրինագծում եւ տեսնենք ինչ արդյունք կտա։ Եթե նրանք չեն տա մեզ համար անհրաժեշտ լուծումներ, միգուցե կվերադառնանք նաեւ այս խնդրին եւ ավելի լուրջ կվերաբերվենք անհրաժեշտ լուծումներին։ Եվ ես չեմ կարող չանդրադառնալ նաև թթվասերի հետ կապված զուգահեռն, այսօր առավոտը մենք վիրուսի հետ էին զուգահեռը տեսնում, հիմա թթվասերի։ Գիտեք, թթվասերը վաճառվում է ոչ միայն սուպերմարկետում, թթվասերը վաճառվում է նաև բակերում, գյուղացիների, որոնք արտադրում են այդ կաթնամթերքը, բերում են եւ մարդիկ մեծ աճիկով գնում են։ Այսինքն ապրանքը ստանալու սպառողի կողմից ճանապարհները կարող են տարբեր լինել։ Եվ նաև երբ մենք մտցնում ենք օրենքով հստակ ձևակերպում, թե ինչ ենք հասկանում զանգվածային լրատվության միջոցի տակ, նրա առջև դնում պարտավորություններ եւ բնականաբար նախատեսում ենք իր կարգավիճակից բխող լրացուցիչ պայմաններ աշխատանքի բարենպաստ, որոնք չունեն մյուսները։ Մենք դրանով տարանջատում ենք պայմանականորեն ասած սուպերմարկետը բակային արևտրից։ Եվ բնականաբար սուպերմարկետում մեծ առավելություն ունի այնտեղ արտադրանք մատակարարողը եւ իր մասին բոլոր տեղեկություններ հաղորդողը ուրեմն պիտակի վրա։ Եվ այդ առումով ես իհարկե շատ կարևորում եմ, որպեսզի ֆինանսական թափանցիկության եւ իրական սեփականատերերի մասին դրույթը լինի հենց զանգվածային լրատվության մասին օրենքում, որտեղ այն անմիջականորեն կապված է զանգվածային լրատվամիջոց հասկացության հետ եւ կան սպეციფიկ մեխանիզմներ կապված հենց զանգվածային լրատվամիջոցների հետ,
որոնք միգուցե առկա չեն այլ ոլորտներում, հա, եւ իհարկե մենք պետք է բացառենք հակասությունները տարբեր օրենսդրական եւ կարգավորող հաստատքների միջև, սակայն հասկանանք, որ այս դրույթը պետք է այդ օրենքում պարտադիր լինի եւ ինչպիսի ձևակերպմամբ կարծում քննարկումների ընթացքում կորոշենք եւ վերջացնելով խոսքս ես ուզում եմ շատ կոնկրետ օրինակ բերել մեկ Telegram ալիքի հաղորդակցության հետ կապված շախմատիստ Լևոն Արոնյանի վերաբերյալ Պաստորեն դա հաղորդեց միայն Telegram ալիքը որպեսզի չգովազդեմ անունը չտամ հա եւ բոլոր լրատվամիջոցները փաստորեն օգտվեցին այդ ինֆորմացիայից որը ես համարյա համոզված եմ որ վաղը մյուս օրը կհաստատվի կամ եթե չհաստատվի եւ համապատասխան միջոցներ ձեռնարկվեն որպեսզի Լևոն Արոնյանը չփոխի իր շախմատային քաղաքացիությունը ապա դա արդյունքը կլինի բարձրացված աղմուկի այսինքն մենք պետք է շատ լավ հասկանանք որ նաեւ այդ կարգի չստուգված տեղեկություններ տարածող կամ օպերատիվության սկանդալների եւ սենսացիաների հետևից ընկնող լրատվամիջոցները նույնպես ունեն սոցիալական դեր նրանք բարձրացնում են այն աղմուկը որը թույլ է տալիս հետագայում գնալ այդ խնդրի հետևից եւ տեսնել իրականությունը եւ մեր նպատակը պետք է լինի որ մենք հստակ մեր լրատվական շուկայում տարբերակում մտցնենք այն որակյալ լրատվամիջոցների միջև, որոնց կարելի է համարյա անվերապահորեն վստահել, եւ նրանց միջև, որոնք տարածում են չստուգված տեղեկություններ, բայց որոշ դեպքերում մեծ սոցիալական կարևորություն ունեցող։ Այնպես որ տեղեկատվական դաշտը շատ բազմազան է, ինչպես նաեւ թթվասեր վաճառելու խողովակները։ Եվ մենք պետք է բոլորին ըստ իրենց արժանինքների գնահատենք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ պարոն Կոնջարյան, եթե կա Ես կուզենայի, այո, շատ կարճ անդրադառնալ պարոն Նավաստարդյանի դիտարկմանը։ Օրինակը ես բերում եմ թթվասերի վրա, դուք կարող եք հասկանալ, ասենք կոնֆետի վրա, ցանկացած այլ օրինակի վրա։ Տրամաբանությունն այն է, որ եթե լեգիտիմ հարթակը գովազդում է որևէ արտադրանք, այդ արտադրանքի լեգիտիմությունը բազմապատկվում է, նաև շնորհիվ այդ հարթակի, որովհետև մի բան է, երբ որ բակային միջավայրում դուք վաճառում եք թթվասեր, մեկ ուրիշ բան է, որ դուք թթվասերը վաճառում եք հանրապետության օրինակ ամենամեծ ցանց ունեցող որևէ սուպերմարկետում։ Հիմա մեր ասածը այն է, որ երբ որ հարգված եւ լեգիտիմ լսարան ունեցող լրատվամիջոցները պարբերաբար հղում են կատարում իրենց չնույնականացնող անհայտ ծագում ունեցող տելեգրամյան կամ ոչ տելեգրամյան աղբյուրներին, մենք ասում ենք, որ սա խնդիր է, այո, դուք կարող եք բերել 1-2 դրական օրինակ, ես կարող եմ բերել 200 բացասական օրինակ։ Եվ այն ժամանակ, երբ որ մենք որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչներ դնում ենք դրանք կշեռքի նժարի վրա, որպեսզի չափենք, ինչպես պիտի առաջնորդվենք։ Այդ ժամանակ կշեռքի նժարի վրա ծանր կշռում է ցավոք սրտի, այս պահին ավելի ծանր կշռում է բացասական կողմը։ Երբ որ ես նշեցի հնարավոր արդյունքներից, ես ընդհանրապես նշեցի երկուսը։ Ես այո կարծում եմ, որ համաձայն եմ, որ կարող են լինել ռիսկեր, որ հետ օրենսդրական նաև վերահսկողության խնդիր է լինելու եւ մենք եւս որպես օրենքի նախագծի հեղինակներ, եթե օրենքը ընդունվի, բնականաբար պիտի աշխատենք, որ այդ վերահսկողությունը ճիշտ կատարվի։ Ես համաձայն եմ, որ պիտի երկարաժամկետ հեռանկարով ավելի ֆունդամենտալ խնդիր լուծենք մեդիագրագիտության եւ հանրության կրթության մակարդակի բարձրացման։ Դրանք անքննելի հարցեր են, որոնց հետ ընդհանրապես անհամաձայնություն չկա։ Բայց կան երևույթներ, որոնք կարևոր են, եւ կան երևույթներ, որոնք կարևոր ու հրատապ են։ Այս երևույթը կարևոր եւ հրատապ է, եւ օրենսդրությունը հարգելի գործընկերներ, օրենքները։ Դրանք ապրող օրգանիզմներ են։ Եվ մանավանդ այսօր, երբ որ աշխարհը զարգանում է չափազանց արագ, օրենսդրությունը պիտի անընդհատ հարմարեցվի եւ օրենսդրությունը պիտի քայլի կյանքին համահունչ։ Դրա համար մենք այո չենք վախենում օրենսդրական փոփոխություններ անել դնելով լայն հանրային քննարկման, լսելով բոլորին, եւ եթե դուք համոզեք մեզ ու բերեք ծանրակշիռ փաստարկներ, որ այո, օրինակ դուք առաջարկում եք ալտերնատիվ ուրիշ մի բնորոշում, որը եւ ցույց տաք թե այդ բնորոշումը ինչպես է չեզոքացնելու արկա վտանգները
եւ մենք համաձայնվենք, մենք որևէ խնդիր չունենք այդ առաջարկն ընդունելու, բայց ցավոք սրտի, մինչեւ հիմա կոնկրետ այս ամենաթեժ քննարկող հարցի վերաբերյալ լսած հակափաստարկների հետ զուգահեռ մենք չենք լսել այլ գործիք, որովհետև ասում է թող գնան ինքնակարգավորման, թող գնա խնդիր չկա, բայց 25-30 տարի Հայաստանում ոչ թե գնացել են ինքնակարգավորման, այլ ավելի են հեռանում ինքնակարգավորումից, ինչպես ասաց իմ գործընկերը, բայց միանշանակ սա բոլորից խնդիրն է, մենք որպես օրենսդիրներ, դուք որպես լրատվամիջոցների ներկայացուցիչներ միասին պիտի համագործակցենք, որ այս խնդիրը լուծենք ունենալով մեր մտքի մեջ գլխավոր շահառուներին, որը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն ու քաղաքացիներն են։ Շնորհակալ եմ։ Լավ, շնորհակալ եմ պարոն Գոնջարյան, խնդրեմ պարոն Ծատրյան, ձեր ամփոփիչ դիտարկումը հաշվի առնելով նաև, այսպես եթե կշռքի նժարին դնենք նաև հանրային որքանով այսպես։ Շատ լավ, շնորհակալություն, նախ կուզենայի նշել, որ պետք չէ լրագրողների իրավունք եւ քաղաքացիների իրավունքը հակադիր նժարների վրա դնել, որովհետեւ լրագրողների աշխատանքը քաղաքացիների համար է եւ քաղաքացիներին է ծառայում, սա առաջինը, այստեղ լրագրողները քաղաքացիների Ես ամենևին չեմ հակադրել, ներողություն։ Ես նշեցի, որ կան առաջնահերթությունների հիերարխիա եւ ես այդ հիերարխիայում այո առաջին տեղը գնահատում եմ հանրության ժողովրդի եւ երկրորդը լրատվամիջոցների, երրորդն էլ նոր падգամավորների, եթե կուզենաք, բայց չեմ հակադրում ամենևին։ Այդպիսի հակադրություն չպետք է լինի, երկրորդը կուզենամ նշել, որ ցանկացած հարթակ, այդ թվում սոցցանցեր կլինի, թե եթե մենք քննարկում ենք կոնկրետ Telegram-ը, իրենք ունեն ներքին կարգավորումներ։ Շատ կարևոր է, որպեսզի այդ ներքին կարգավորումները իրենք չհակասենք, մենք չփորձենք հակասել օրենսդրական կարգավորումներով, այլ պետք է փորձենք օգտվել այդ ներքին կարգավորումներից։ Հիմա հարցնում եք, ինչ գործիք կարելի է առաջարկել, առաջին գործիքը, եթե խնդիրը Telegram-ն է, խորհուրդ եմ տալիս ներքին կարգավորումները Telegram ալիքի կարդալ, հստակ կտեսնեք, թե ինչ ներքին կարգավորումներ ունի Telegram ալիքները, եւ աշխարհի օրինակի մասին եք նաեւ նշում, աշխարհում կան շատ երկրներ, որոնք հաջողված թե անհաջող, բայց պայքարում են այս իրավիճակի եւ իրավիճակը ներկայացնել, որ Հայաստանը բացառիկ երկիր է, որտեղ սա կա, այդպես չէ, WhatsApp-ով սպանություններ են տեղի ունեցել WhatsApp ալիքների պատճառով, Telegram ալիքների պատճառով, Հնդկաստանում հազարավոր այդպիսի դեպքեր կան, Բանգլադեշում կարող եք ուսումնասիրել առցանց բաց հարթակներում սրանք կա եւ Հայաստանը ներկայացնել, որ մենք բացառիկ ենք, մենք ունենք անպայման սահմանափակելու խոսքի իրավունքը, սխալ է, որովհետեւ ի վերջո, եթե անկեղծ լինենք, ինչպես դուք, այնպես ես, ունենք ազատ խոսքի իրավունք, որը ներառում է նաեւ սուտ խոսելը եւ մանիպուլացնելը։ Դուք չեք կարող, չէ՞, օրենքով արգելել, որ ես սուտ խոսեմ կամ մանիպուլյացիա չկիրառեմ օրենքով, որտեղ դա ազատ խոսքի դեմ է։ Նույնը այս դեպքում է, դրա համար ավելի երկարաժամկետ արժե պլանավորել, որտեղ եթե նախագիծ ունի դրական բաներ, այդ դրական բաների կողքին մենք ունենք այսպիսի մի հետաքրքիր կետ, որը ոչ թե հետաքրքիր, այլ մեծ խնդրահարույց հարցեր ունի։ Ես լուծումը արդեն իմ կողմից փորձում եմ առաջարկել, ուզում դա օգտակար կլինի։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, եթե կա շատ հակիրճ դիտարկում ու ամփոփել։ Շնորհակալություն, հնարավորինս հակիրճ։ Ես ուզում եմ ասել, որ Telegram-յան ներքին կարգավորումների մասին մենք տեղյակ ենք դեռ շուտվանից, բայց մեր ասած ընդհանրապես կապ չունի ներքին կարգավորումների հետ։ Եվ ամենևին ես չեմ ասում, որ Հայաստանն իր այսօրվա իրողություններով բացառիկ երկիր է իր խնդիրներով։ Այո, կան խնդիրներ, որոնք նույնական են, բայց ես խոսում եի բոլորովին այլ բանի մասին։ Մենք ունենք այլ համակեցության ձև, այլ պատմություն եւ առանձնահատկություններ խնդիրների։ Խնդիրները նույնն են, բայց դրանց առանձնահատկությունները տարբեր են լինում։ Հիմա նաեւ մի շատ կարեւոր հանգամանք։ Պարոն Նավասարդյանը նոր Լևոն Արոնյանի դեպքը հիշեց եւ ինքը անգամ չտվեց այն Telegram-յան ալիքի անունը, որը գրել էր Լևոն Արոնյանի մասին։ Պարոն Նավասարդյանը չի տալիս այդ Telegram-յան ալիքի անունը, բայց որ մենք գալիս ենք ասում ենք թող մյուսներն էլ չտան։ Նույն պարոն Նավասարդյանն ասում է չէ, թող մյուսները տան։ Ախր դա իմ ազատ իրավունքն էր, հնչեցնում։ Այո, ձեր ազատ իրավունքն էր, բայց դուք գիտեք ինչպես օգտվել ձեր իրավունքներից, բայց երբ որ մարդիկ չգիտեն ինչպես օգտվել իրենց իրավունքներից կամ ոչ թե չգիտեն, այլ իրենց իրավունքներից օգտվում են այնպես, որ խախտում են այլոց իրավունքները, այդտեղ օրենսդիրն ունի անելիք։ Մյուս կարևոր հանգամանքը
էլի գամ թթվասերի։ Չէ, պետք է ավարտեմ, ներողություն։ Մյուս կարևոր օրինակը, ասում եմ ու ավարտում եմ։ Շատ կարծում եմ ֆունդամենտալ օրինակները շատ կարևոր են ընդհանրապես։ Թթվասերի օրինակին գանք։ Դուք ասում եք բակերում թթվասեր են վաճառում։ Ես էլ ասում եմ մի օրինակ ձեզ, երբ որ էլի նույն ձեր բակում տնից վաճառվող թորած օղուց 10-ից ավելի մարդ մահացավ։ 10-ից ավելի մարդ մահացավ թորած օղուց։ Նորմալ կլիներ, որ այդ թորած օղին վաճառվեր Հայաստանի ամենամեծ սուպերմարկետներից մեկում։ Բնականաբար չէ։ Մենք հիմա առաջարկում ենք, որ թունավոր թորած օղիներ արտադրողներին չգովազդեն։ Մենք սրա մասին ենք խոսում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, իհարկե բավական հարցերից այսպես հարցեր են առաջանում, սակայն քանի որ ժամանակը սուղ է, ամփոփենք, ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը անցկացրեց առցանց քննարկում պայքարանն անուն աղբյուրների թե մամուլի ազատության դեմ թեմայով, մեր բանախոսներն էին Արթուր Հովհաննիսյանը, Հայկ Կոնջորյանը, Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավորներ, Բորիս Նավասարդյանը, Երևանի մամուլի ակումբի նախագահ, Շուշան Դոյդյանը, Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ եւ Հարություն Ծատրյանը, Երևանի պետական համալսարանի դասախոս, փաստերի ստուգման մասնագետ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, հիշեցնեմ, որ նախագիծը շրջանառության մեջ է դրվել փետրվարի 1-ին եւ 1 ամիս կա հանրային քննարկման լսումների մասով եւ հուսով ենք իսկապես այստեղ հնչեցված բոլոր մտահոգությունները տեղ կգտնեն եւ արդյունքում կունենանք այսպես հավաստի տեղեկություն պահովող օրինագիծ, կշահի ավելի շատ հանրային շահը տեղեկություն ստանալու, քան թունավոր այսպես թորած օղին, ինչպես պարոն Հովհաննիսյանը նշեց։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, հաջողություն։